Երեքնի նոցմին դայի մանկական գրադարանում անցկացվեց փոքրիկ հանդիպում փոքրերի եւ պատանի նոր սկսնակ ստեղծագործող աշակերտների միջև։ Հանդիպումը կազմակերպել էին նոցմին դայի թիմ 1 դպրոցի աշակերտներն ու մանկական գրադարանի աշխատակիցները։ Այսօրվա մեր միջոցառման նպատակն է մեր ընթերցող երեխաներին ծանոթացնել մեր ընթերցող ստեղծագործողների հետ։ Հիմա երեխաները կարդացան իրենց թոթովանքները։ Սիրելի գրադարանակարուհիներ, մենք ուզում ենք ներկայացնել սկզնակ գրողների բանաստեղծությունները։ Ձյունը իշնով է վերամիկ շրանքով, անձայց բանքով ինձ հրապուրում, լրության գրկով նստում է գետնին, պարում փոքիս ու ինձ հարտեսնում։ Հիանում է նա ամեն պատիլի բրույղա պայլով, իր պարով անուր զարմասնում է ինձ։ Ախ երբ նայում եմ, երբ մի խոր աչքին, խելագարվում եմ դրվում բնության կարևոր կամքին։ Նվիրված էր մեր փոքրիկ ստեղծագործողները եւ ստեղծագործող ընթերցողների հետ։ Եվ ընթերցողները ընթերցեցին ստեղծագործողների բանաստեղծությունները եւ ստեղծագործողները ինքն իրենք արդասանեցին, կարդացին իրենց ստեղծագործությունները։ Այս միջոցառման նպատակն էր, որ երեխաները իրանք մի քիչ առօրգանան, ավելի աշխատեն ճանասիրաբար եւ մեր երեխաները մեկը մյուսի, մեր ընթերցողները մեկը մյուսի ստեղծագործություններին ծանոթանա։ Եվ ընդհանրապես ինչպես անցավ, ինչպես էին երեխաները կազմակերպել։ Երեխաները շատ լավ էին կազմակերպել, շատ լավ արդասանեցին եւ մենք ենք գոհ եւ ստեղծագործողները։ Կատկաթում է տեսանջերը, լվանում է փողոցները, դանդա խոսում կուտակվում է, ու իմ խաղը փչացնում է։ Կապչոտ գծած մեր թվերը, մեր կլոր շրջանները, ջուրը ջնջել ու մաքրել է, ու իմ խաղը փչացրել է։ Անցկացվող միջոցառման ընթացքում նախ փոքրիկները արտասանեցին այն աշակերտների ստեղծագործությունները, որոնք արդեն մի քանի անգամ տպագրվել են Վերնատան կողմից հրատարակվող Զարթոն գրքի մեջ։ Այս հանդիպման նպատակը այն էր, որ երեխաները կարողանային ծանոթանալ պատանի ստեղծագործողների աշխատանքներին եւ որպես օրինակ հետեւել նրանց։ Երբ մայրիկս կողքից էր, ողջ աշխարհն էին ճուտում։ Երբ մայրիկս կողքից էր, արևն է վառվում։ Երբ մայրիկս կողքից էր, երբ մայրիկս կողքից է, երջանիկ է։ Այսօրվա հանդիպումը տեղի է ունեցել մեր և մեր փոքրիկների միջև, և այդ հանդիպման ընթացքում մենք լսեցինք նրանց ստեղծագործությունները և մենք ասացինք, թե մենք ինչ ստեղծագործություններ ենք գրել, և նրանք ներկայացրեցին մեր ստեղծագործություններից մի քանիսը, ճիշտ է, իմ ստեղծագործությունները դեռ չի տպագրված, բայց հուսով եմ, որ կտպագրվի։ Այո, հարկավոր է նմանատիպ հանդիպումներ հաճախակի կազմակերպել, որովհետև լավ է և փոքրիկների համար, և մեզ համար, և փոքրիկների համար լավ է նրան, որ նրանք սովորում են մեր գրած բանաստեղծությունները։ Նրա ուզում են թրչել, բարձրել հույզերս, դարձել են աստղեր, բաց երկնքում հավաքվել են ամերում, կարու է անձրել, իմ հեքիաթներն ինձ տվել են թևեր, ու բարձրանում եմ այնտեղ ուր ամբեն են, չվախելու, որ կգան անձրևներ, ես կգտնեմ արևներ։ Միջոցառման ընթացքում փոքրիկները ներկայացրեցին նաև իրենց ստեղծագործությունները, որոնք հիմնականում նվիրված էր մայրիկին ու սուճուհուն տարվա եղանակներին ու հայրենիքին, և ինչպես մեկնաբանեցին նրանց ցանկությունը այն է, որ իրենց ստեղծագործությունները նույնպես տպագրվեն Զարթոնքում եւ այլ գրքերում։ Աշխարհի դրվածքն եղել է միշտ ծուր, մեծ սեբակը չի ասել իզուր, որ որդին թաղի պարաված մորը, ոչ թե պարաղմայի միջահեր որդու։ Աստված, ինչու, որ մեղքի համար, անկարելի է, որ 18 տարի ծնողը որդուն պահի մեծացնի, դարձնի զինվոր ու բանակ ճամփի, իսկ հետո նրան գերեզման տանի։ Տեսեք աշխարհում ինչ է կատարվում, քանի մայր է իր որդուն կորցնում, քանի ջահել է հավերժվում մտնում, քանի սիրող սիրտ սպասումով լի դրան են նայում անվերջ փափագում, որ զինվոր որդին հենց որ ներս մտնի, բազեն, փաթաթվել, կարոտ առնի, իսկ մի ուրիշ տեղ եղբորը կորցրած քույրը դառնակին լալիս է լալիս։ Վարդերը այգում արևից են փայլում, իսկ դրսում հանգիստ մտնոլորտն է տիրում։ Ուրախ եմ այսօր, հիացած եմ այսօր, իհարկե քեզնով, իմ սիրելի Կարին։
արև է սպիրում, մեզ բոլորիս ժպիտ է սպիրում, զուգում ես աշխարն քո գեղեցկության և մեզ հիացնում ես քո շքեղության։ Այսօր մենք կազմակերպել էինք փոքրիկ միջոցառում գրադարանում, մենք հանդիպեցինք գրողների հետ, մենք արտասանեցինք նրանց բանաստեղծությունները և արտասանեցինք մեր գրած բանաստեղծությունները։ Դրանք նվիրված էին Գարնանը, Մայրիկին, Ուսուցչուհուն, տարվա եղանակներին։ Իմ ստեղծագործությունները նվիրված էին Մայրիկին, Գարնանը և Ուսուցչուհուն։ Ես ուզում էի Ուսուցչուհուս անակնկալ մատուցել և նրա համար բանաստեղծություն գրեցի։ Նա արժանի այդ բանաստեղծությանը, որովհետև ջանք ու եռան չի խնայում մեզ սովորեցնելու համար։ Նա մեզ գիտելիք է տալիս, ուզում է, որ մենք սովորենք և հասնենք գիտելիքի։ Այս աշխարհում կա մի էակ, ում շատ-շատ ենք մենք սիրում։ Մեր կյանքի դժվար պահին նա մեր կողքին է միշտ լինում։ Իմ մայրիկը բարի է, իմ մայրիկը խելացի, մանուկներին պաշտպանող, իմ սիրելի մայրիկն է։ Թե ինչու եմ քեզ շատ սիրում, այդ գաղտնիքը ես լավ գիտեմ, ամենալավ մայրիկն ես դու այս աշխարհում, որ ես գիտեմ։ Այսօր մենք գրադարանում ներկայացրեցինք սկզնակ գրողների բանաստեղծությունները, մենք նրանց հետ հանդիպեցինք, դա շատ հետաքրքիր էր, մենք էլ էինք ստեղծագործել բանաստեղծություններ, դրանք էլ արտասանեցինք, մեզ շատ հաճելի էր գրադարանավարուհիների հետ ժամանակ անցկացնել, նրանք մեզանից գոհ մնացին, ես ցանկանում եմ, որ մենք այսպես հաճախ գանք գրադարան և ներկայացնենք մեր սկզնակ գրողների բանաստեղծությունները։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս փոքրիկ հրաշքներին, որ դրանք հարգում են թե մեծերին, թե ուսուցիչներին, և նրանք մեծ սիրով արտասանեցին մեր բանաստեղծությունները։ Եմ դրել ընդհանրապես, սակայն ես մտադրություն ունեմ մի քանիսներ հետո, եթե հնարավորություն ունենանք, ես շնորհակալ եմ կազմակերպիչներին և մանուկներին, որովհետև նրանք այնքան էլ փոքր չեն մեզանից, բայց բավականին հարգանք Նմանատիպ հանդիպում գրեթե միշտ են կազմակերպում մանկական գրադարանի աշխատակիցներ, այսպիսով ծանոթացնելով երեխաների միմյանց հետ։ Եվ ուրախալի այն է, որ մեր աշակերտները, ովքեր մասնակցում էին, դրական գնահատեցին ու ցանկացան, որ այսպիսի հանդիպումներ հաճախակի կազմակերպվեն։